գազքով փառքով հիշիր ինձ սիրով եւ ոչ չարությամբ որ մի մոլորված գառնուկ եմ մեղքով հիշիր ինձ Հիսուս երբ գազքով փառքով հիշիր որ ցավիս ու մեղքերիս մեջ ես քեզ հիշեցի ու Տեր կոչեցի հիշիր Եվ որ գազքով փառքով անվերջ քեզ հետ միասին խաչին գավեցի չթողնես Հիսուս որ հոգիս տանջվի գեհենի փռում անգութ ու դաժան հիշիր ինձ Հիսուս երբ շունչս մարի հանգիստ թող գտնի հոգիս անարժան խոստանում եմ Այսօր ինձ հետ դրախտում կլինես։ Չենանում իմ աստված, ինչու թողեցիր ինձ զարավեմ Կատարվեցա Հայր Քո ձեռքն եմ ավանդում Իմ հոգին Ես նա Աստծո որդին էր
հիշիր ապրում ես մեռնելու համար այս խոսքս հիշիր հիշիր միալար որ դու ապրում ես մեռնելու համար մի ուրախացիր քո կեղծ բարությամբ մի հպարտացիր քո պարտանությամբ տերևակալած դալար թարմությամբ կամ հաջողությամբ անթիվ անհամար հիշիր ապրում ես մեռնելու համար զուր ես անտեղի այդպես պարծենում զուր ես զրկելով այդպես բարձրանում զուր ես մոլուցքից մտնում թանձրանում կամ էլ սողալով իջնում ցածրանում գնա լվացվիր ջրով կենարար քանզի ապրում ես մեռնելու համար հիշիր որ դու էլ մի անցավոր ես հիշիր որ դու էլ մի հանցավոր ես որի համար դու հաշիվ պիտի տաս որի համար դու անշուշտ պիտի լաս Եթե ճշտապես թողության համար, հոգուդ մաքրության, փրկության համար։ Հիշիր, աշխարից մերկ ես գնալու։ Հիշիր, էլ կրկին աշխարհ չես գալու։ Ախ, Երանի թե ամեն օր հիշեր, ունենայր միայն բարության հուշեր։ Մանկության օրից մտքումդ մնար, որ դու մարդ աստծո ապրում ես մեռնելու